վարչապետի քարոզարշավին, ինչ ակնկալիքներով եք մասնակցում։ Միանշանակ մեր վարչապետի կողքին ենք ու լինելու ենք։ Այսօրվանից չի, արդեն բավականին երևի մեկ շաբաթ կլինի։ Պրոստը երկրում չէի, երկրից եկա քաղաք, մեր Հայաստան, դրա համար արդեն մասնակցում ենք, չգիտեմ, միշտ մեր վարչապետի կողքին ենք։ Օրինակ դուք շատ հետևորդներ ունեք եւ նաեւ գովազդներ եք անում։ Օրինակ սրա համար ձեզ վճարում են, որ դուք սատարում եք, ցույց եք տալիս, հանրայնացնում եք։ Ոչ, իհարկե, մենք որպես առաջին քաղաքացի, նոր վիդեոբլոգեր, կարելի ասել, մեծ աուդիտորիայով, ինչպես դուք ասացիք, ուղղակի մասնակցում ենք, մեր վարչապետի կողքին ենք, այդքան բան, նաև իմ ընտանիքի անդամները։ Իսկ ո՞նց եղավ, որ սկսեցիք Նիկոլ Փաշինյանին աջակցել, քանի որ ամիսներ առաջ մեկ այլ ուժի էիք աջակցում եւ իրանց հետ էիք Ես ինչ-որ ուժի չեմ եղել ա ժամանակ, որ եղել եմ Հանրապետական կուսակցության անդամ, երթևում եմ եղել, բայց դրանից հետո արդեն հասկացանք, որ մեր երկիրը ոնց որ ավելի է զարգացնում մեր վարչապետը Նիկոլ Փաշինյանը նույն ինքը, դրա համար արդեն սատարում ենք Նիկոլ Փաշինյանին։ Այսինքն ինչ-որ խնդիր եղավ, որ այնտեղից դուրս եկաք։ Ոչ, խնդիր չի եղել, դա ուղղակի իմ կարծիքն է, այդքան բան։ Որոշեցիք արդեն անդամակցում եք ՀՀԿ-ին, թե դեռ ոչ։ Անդամակցում ենք, իհարկե։